բորբոքային հիվանդություններից համարվող պրոստատիտը առավելապես շատ տարածված է մարդկային պոպուլյացիայի շրջաններում, ուտաձայնային հետազոտությամբ հնարավորություն է տրվում գրեթե ամբողջովին հետազոտել, տարբերակելու թե սուր թե քրոնիկական տեսակները։ Հիմնական հաճախ հանդիպող պրոստատիտների դեպքում առավել հաճախ հանդիպում է քրոնիկական պրոստատիտը, որը գրեթե շատ տարածված է։ Սուր պրոստատիտները հազվադեպ են հանդիպում, ունենում ենք մի շարք ուտաձայնային նշաններ, որոնցով կարողանում ենք հետազոտել հիվանդին և տալ եզրակացություն։ Սուր պրոստատիտների ժամանակ ունենում ենք հիմնականում օրգանի չափերի մեծացում, եզրագծերի անհարթություն և էխոգենության իջեցում։ Քրոնիկական պրոստատիտների դեպքում հակառակը կարող ենք ունենալ չափսերի փոփոխություն չունենալ, միայն ենթասուր շրջաններում ունենանք չափերի որոշակի մեծացում, իսկ սկլերոզացված ուշ ստադիաներում ունենանք չափերի իջեցում։ Ինչպես սուր, այնպես է քրոնիկական պրոստատիտների ժամանակ անհրաժեշտ է հիվանդի միզապարկի լցվածություն ադեկվատ կազմելով մոտավորապես 200-250 միլիլիտր։ Ոչ բավարար քանակի լցվածության ժամանակ ունենում ենք այլ պատկեր, որը որ շատ հաճախ բերում է հիպերդիագնոստիկայի, այսինքն շականակագեղձը թողնելով ինչ-որ գոյացության բնորոշ պատկեր։ Սուր և քրոնիկական պրոստատիտները հնարավորություն կա և ուլտրաձայնային հետազոտությամբ ախտորոշել և բիոպսիոն ճանապարհով։ Ինչպես սուր, այնպես է քրոնիկական պրոստատիտները ուլտրաձայնային հետազոտությամբ հնարավորություն է տրվում թե աբդոմինալ, թե ռեկտալ դաչիկներով հետազոտել։ Աբդոմինալ դաչիկների պարագայում անհրաժեշտ է միզապարկի ադեկվատ լցվածություն, ինչպես նշեցինք, 200-250 միլիլիտր, իսկ տրանսրեկտալ հետազոտության ժամանակ նախքան հետազոտելը անհրաժեշտ է գնահատել միզապարկում առկա մեզի քանակը, այսինքն մնացորդային մեզի քանակը։ Սուր պրոստատիտների ժամանակ շատ հաճախ առաջանում են բորբոքային ինֆիլտրատիվ օջախներ աբսեսի տեսքով, որոնք տրանսրեկտալ հետազոտության ժամանակ երբեմն ցանկալի չէ հետազոտել, իսկ քրոնիկական պրոստատիտների ժամանակ կարող են առաջանալ հյուսվածքի փոփոխություններ, ինչպես կալցիֆիկատների, ինչպես նաև անեխոգեն հատվածների, օրինակ կիստաների տեսքով, կարող են առաջանալ մանր և փոքր սկլերոզացված օջախներ, որոնք կարող են լինել ֆիբրոզ օջախներ, սկլերոզացված հատվածներ,